խայտառակ մակարդակի կցորդի դեր է կատարում, մասնակցել է բոլոր թանկացումների վրա, ինչ հետևորդի մասն է։ Դու որ ասում ես հետևորդ ունի, բացարձակ ինքը ոչ մի հետևորդ չունի։ Ի վերջո անալիզներ կան, բաներ կան։ Իրան ուղղակի ճանաչողությունը բարձր է, որտեղ Վազգեն Սարգսյանի եղբայրն է։ Բայց ամենասարսափելին այն է, որ ինքը աշխատելով որպես Վազգեն Սարգսյանի եղբայր, Վազգեն Սարգսյանի բոլոր քաղաքական ուղենիշները, բաները թաղել է, գերեզման է տարել։ Դե Եվ այդ այս մարդու անբարոյականության չափանիշները սահմաններ չունի, որտեղ օգտագործելով իր եղբոր ամբողջ արժեքներն ու նպատակները, ինքը ճիշտ հարութանաստաճան քաղաքականություն է տալու եւ ինքը ցույց է տալիս, թե ինչպես պետք է լինել անբարոյական գործիչ։ Սա Այո։ դրա համար իմաստ չունի սրա մասին խոսալ, որտեղ այս տիպի մարդիկ շատ են։ Այս տիպի մարդիկ կան, քանի դեռ կան երկրներ, որոնք շահագրգռված են, որպեսզի մարդիկ տիրաժավորեն։ Բայց դա չի նշանակում, որ մեր ժողովուրդը այս մարդկանց ինչ որ վարկանիշ ունի, չկա այդպիսի բան։ Չկա այդպիսի բան։ Նիկոլ Փաշինյանի վարկանիշը 15-17%-ից ավել չկա։ Չկա։ Եվ գիտեք,